Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Խնդրեմ նախ ներկայանալ անունը։ Ես Հովհաննիսյան Անուշն եմ, Հովհաննիսյան Կարենի քույրը, ով Էջմիածնի Զանգիլանի խմբի անհետ կորած տղաներից է։ Այստեղ հավաքվել ենք, որպեսզի պահանջենք Նիկոլ Փաշինյանը մեզ պատասխան տա, ինչի համար է ազատել ազգային անվտանգության պետին։ Աբազյանը միակ մարդն էր, ով մեր առջև դուռը բացում էր, միակ կառույցն էր, ով մեր հարցերին պատասխան էր տալիս, միակ մարդն էր, ով սպառիչ պատասխաններ ուներ։ Աբազյանը հասավ նաև նրան, որ մի քանի ամիսներ առաջ, չեմ հիշում կոնկրետ երբ, սահմանին հանդիպում ունեցավ Ադրբեջանի թե Թուրքիայի, չգիտեմ, աշխատակիցներից մեկի հետ։ Ու հիմա, երբ որ հասել ենք այն կետին, որ պետք է սպառիչ մեզ ինչ-որ պատասխան տան տղաների մասին, Նիկոլ Փաշինյանը գործից ազատում է Աբազյանին։ Ուզում ենք հասկանանք ինչի։ Այսինքն կարծում եք սրանով փակուղի կգնի։ Այո, իհարկե։ Ինքն էլ 8 տարի է կառավարում է ու 8 տարի է չի հոգնել, թող ինքն էլ հոգնի, թողի գնա։ Մենք իրանից ոչ մի օգուտ, ոչ մի բան չենք տեսել այսքան ժամանակ։ 5 տարի է մենք սպասում ենք ինչ-որ լուր ունենանք մեր տղաներից։ Վերջին տեղեկությունը, որը փոխանցել է ձեզ Արմեն Աբազյանը, ինչ է եղել, ինչ սպասելիքներ է եղել։ Այդ հարցի պատասխանը ես ունեմ, բայց հիմա չեմ բարձրաձայնի, չեմ ուզում բարձրաձայնեմ այդ հարցի պատասխանը։ Նկատի ունեմ դրական։ Իհարկե դրական, իհարկե Աբազյանն աշխատում էր։ Աշխատում էր ու շատ լավ էր աշխատում։ Այսինքն էլ որևէ պաշտոնյայի հետ ստացվում է ծնողներ այլևս Ոչ մի դուռ, ոչ մի անգամ չի բացվել։ Միակ կառույցն էր, որ մեզ ընդունում էր, մեր հարցերին սպառիչ պատասխան էր տալիս։ Հիմա ես չգիտեմ ինչ ա լինելու։